Մարտի 21-ի երեկոյան Ոսկեվազ գյուղի այս տանը խնջույք էր։ Տանտիրոջ որդին էր Ռուսաստանից եկել, հարազատներով հավաքվել, նշում էին։ Կեսգիշերին մոտ հյուրերից երկուսը դրսում սկսեցին վիճել։ Սպառնալիքներ հայհոյանքներ էին հնչում, նրանցից մեկը դանակա արեց մյուսին։ Դեպքից մոտ 2 ժամ անց հիվանդանոցից ոստիկանության աշտարակի բաժնում ահազանգ ստացվեց։ Հերթապահ քույրը հայտնում էր, որ որովայնի կտրած ծակած վերքով 42-ամյա մի տղամարդ է բժշկական կենտրոն տեղափոխվել։ Հիվանդանոց հասնելուն պես ոստիկանները զննեցին կրիմինալ դեպքերի գրանցման մատյանը, արձանագրեցին, թե քաղաքացուն երբ են բերել, որտեղից, ինչ ախտորոշմամբ։ Դուժողը շատ բան կարող էր պատմել, եթե նրա հետ հնարավոր լիներ զրուցել, բայց արդեն վիրահատում էին, իսկ բժիշկներին հայտնել էր, թե Ոսկեվազում անծանոթ մեկի հետ վիճելիս է վնասվածք ստացել։ Օպերատիվ խումբն անհապաղ մեկնեց Ոսկեվազ, պարաբնույթ միջոցառումներ ձեռնարկվեցին։ Ոստիկանները սկսեցին հարցումներ անել, թե որ փողոցում, որ տան մոտ գյուղացիները կարող էին բարձրաձայն խոսակցություն լսած լինել։ Ավելի ուշ տներից մեկի դիմաց նաև արյան հետքեր հայտնաբերվեցին, և ոստիկանների պրոֆեսիոնալ աշխատանքի շնորհիվ հանցագործությունը ժամեր անց բացահայտվեց։ Ոսկեվազ գյուղում կատարված օպերատիվ արձումների արդյունքում պարզեցինք, որ տուժողին վիճաբանության ժամանակ դանակա արել է Արտուր Ավետիսյանը։ Նույն օրը հարազատների տարված բացատրական աշխատանքների շնորհիվ Ավետիսյանը ինքնակամ ներկայացավ ոստիկանության աշտարակի բաժին։ Փորքուրիս տղենից խփես գցեց, ես էլ վերկացա, գրպանից դանակը հանել եմ ու խփել եմ։ Ավետիսյանը միշտ է դանակը գրպանում հյուր գնում, թե գիտեր, որ հարազատի հետ տհաճ խոսակցություն է ունենալու, ոստիկանները դեռ կպարզեն։ Դանակը հայտնաբերվել և առգրավվել է։ Տուժողի վիրահատությունն անցել է հաջող, վիճակը կայուն է։ Փաստի արդիվ քրեական օրենսգրքի դիտավորության առողջությանը ծանր վնաս հասցնելը հոդվացի հատկանիշներով հարուցվել է քրեական գործ։ Նախաքննությունը շարունակվում է։